Պարոն Աթայան, խոսենք նախ բնակչության թվականակի մասին, այլ կա որևէ փոփոխություն, վերադարձել են բնակիչները։ Այո, այս տարին դրությամբ 790 մարդ ունենք տեղում, 233 տնտեսությունով։ Կան բնակիչների մեծ, ասենք, տեղահանվածներ, որոնք որոշել են, որ ժամանակավոր կամ մշտական բնակությունը պետք է հաստատեն հենց Կարմիր շուկայում։ Այո, այս տարի դրությամբ ունենք 6 ընտանիք վերաբնակիչների, ընդհանուր 15 բնակչով, ունենք նաև 7 ընտանիք, որ բնակավայրը մեր վերահսկողության տակ է, սակայն բնակությունը հաստատել Կարմիր շուկայում։ Ցանկացողները լի շատ կան, հիմնականում կապված տեղահանված բնակիչների հետ բնակարանային ապահովման հարցով։ Այ հենց բնակարանային հարցերով այդ հարցը կարգավորման որ փուլում է գտնվում։ Եթե չեմ սխալվում, այս պահին մշակում է ծրագիրը, ասենք տվյալ բնակարանը, որի սեփականատերը Արցախում չի, պատրաստակամությունը այդում վաճառելու կամ ինչ-որ ժամանակով որոշակի ժամանակով տրամադրելու, դա կսկսի արդեն նշված բնակարանները վերանորոգել և տրամադրել համապատասխան տեղահանված բնակիչներին։ Իսկ բազմաբնակարան շենքերի կառուցումը այս պահին մեկը ավարտման փուլում է, մոտ 2-3 ամսից կավարտվի, ինչ թվում է 7 ընտանիքի բազմազավակ, որոնք ցանկություն են հայտնել առանձնատան փոխարեն շենքերից ստանալ բնակարաններ, մնացածը երևի թաղավարտ համայնքի բնակիչներին կտրամադրվի։ Այսինքն մոտավոր քանի բնակչի կապահովի այդ շենքը, որ ավարտվի։ Ընդհանուր 32 բնակարան, եթե հաշվենք մոտ 20 եւ ավելի կտեղահանված բնակիչներին կտրամադրվի։ Պարոն Աթայան, այ ինչպես է ապահովում համայնքը բնակիչների զբաղվածությունը, այդ ինչ աշխատանք է առաջարկում Կարմիր շուկան բնակիչներին։ Այս պահին ամենակարևոր աշխատանքը շինարարությունն է, բրիգադների կազմավորելու կամ կազմավորված արդեն շինարարական կազմակերպություններում աշխատելու, հիմնականում ներքին հարդարման աշխատանքներ իրականացնող մասնագետի պահանջ կա, տանիքացածքի մասնագետի պահանջ, բացի դրանից ձեթի գործարանը, սպիրտի գործարանը աշխատում է նաև գազալցակայանը, դեզալցակայանը հիմնականում։ Ամենից գլխավորը գյուղի դպրոցը և մանկապարտեզը։ Այո։ Աշխատում է բնականոն հունով։ Այո, աշխատում է հունվարից դպրոցը, մանկապարտեզը ճիշտ այս պահին վերանորոգման աշխատանքները իրականացում, ժամանակավոր դադարեցված է, նախկին 75 երեխայի հիմա 23-ն է հաճախում, դպրոցը կոնկրետ այսօրվա դրությամբ 168 աշակերտ է հաճախում։